սպասում, որ կարող է դառնալ տրավմատիկ, կարող է վերածվել տրավմատիկ իրադարձության կամ օրինակ, նայեք, մայրողի է, չգիտեմ որտեղ է, մայրողի է, նայեք, որևէ բան չեք տեսնում, չի, որ ստեղ որևէ խնդիր կա բան, հետո նայեք, աստիճանաբար, նայեք, հասկացաք, հենց բան ես անում, նայես դեսանում, մի անգամից տեսնում ես, որ ստեղ իրականում բավականին տրավմատիկ իրադարձություն է եղել։ Դրա համար ես տեսան տեսնուց արդեն քեզ հանգիստ չես կարող զգալ, ապահովը չես զգում։ By the way, that's a habit. All those who commit suicide by jumping from the bridge, they leave their shoes behind. I don't know why. They take off their shoes usually. Here as well. So I just look at this process. Imagine լուսանկարներին բարձրապես նայելով անհարմարություն եք, այսինքն դիսկոմֆորտ եք զգում։ Մենք որպես առաջին արձագանքողներ, տեղում առաջին հայտնված մարդիկ պետք է նաև մեջ առողջության մասին հոգ տանենք եւ ծայլ են կազմակերպություններ, որտեղ ես աշխատում եմ, դասընթացը կոչում տրավմայի վերականգնման Բալկանյան տարածաշրջանի շատ առաջանաչ կենտրոնը, միաժամանակ նաև ցանցը ու հարթակ տրավմայից վերականգնվելու ողբերգություն վերականգնվելու համար հենց լրագրողների համար եւ կենտրոնում ենք հենց լրագրողների առողջության պահպանման ուղղությամբ, որովհետեւ տրավմատիկ իրադարձությունները լուսաբանելու լրագրողի համար իսկապես իրական լրագրության տպավորություն է թողնում եւ միայն լավագույն, այսպես ասած, լրագրողներն են փորձում առնչվել նման իրադարձություններին, եթե կարողանում ես մարդուն օգնել տառապանքից դուրս գալ, ապա որպես այդպեսին արդեն կարող է ձեռք բերել մեծ հեղինակություն, մեծ կարողություն եւ մարդիկ, ովքեր նման իրավիճակներ ու իրադարձություններ են լուսաբանում, սովորաբար նաև դառնում են ավելի հայտնի։ Հիմա այս դասընթացի առաքելություններից մեկը հետևյալն է, պետք է լինի նաև ֆորում, որի միջոցով անհրաժեշտ է տարածել էթիկական տեղեկատվություն, օգնել լրագրողներին միաժամանակ նաև վերականգնվել տրավմատիկ իրավիճակներից եւ նաև լրահոսում մշակույթը փոխել, այսինքն խոսել խմբագիրների հետ, ղեկավարների հետ, որպեսզի վերջիններս իրենց լրագրողներին աչաչ կերպով վերաբերվեն այն լրագրողներին, ովքեր ենթարկված են նման տրավմայի։ Օգնել նաև հետազոտական աշխատանք իրականացնել։ Եվ մոտեցումներից մեկը խոսքը տրավմայի մասին հետևյալն է։ Շատ հաճախ կարծում ենք, որ տրավման տեղի ունենում են պատերազմական իրադարձություններ լուսաբանել, իսկ պատերազմական իրավիճակներ, բայց իմ փորձից ելնելով կարող եմ ասել, որ այդպես չէ։ Տրավման նաև կարող է առաջանալ փոխոցային հանցագործությունների լուսաբանման արդյունքում, պատահարների լուսաբանման արդյունքում, ընդհանրապես լուսանկարներ դիտելով կամ տեսանյութեր դիտելով այն կարող է առաջանալ։ Ես երեք պատմում էի Սերբ մի լրագրողի հետ ծրագիր էինք կազմակերպել, ով Միացյալ Թագավորությունում նման պատահարների լուսաբանումներ իրականացնում, դա մարմիններ չէր տեսնում, դիակներ չէր տեսնում, ընդհանրապես լսում էր, լսելով արդեն տրավմայի ենթարկվում եւ նույնիսկ տեղեկել չէր տեսել եւ այլն, մոտավորապես 80%-ը թարապում էին անքնությունից, սկսեցին չարաշահել ալկոհոլը, հարաբերությունները վատացան հարազատների, ընկերների հետ եւ այլն, ու չէին հասկանում ինչ է տեղի ունենում։ Երբ որ սկսեցին նրանց հետ քննարկել, նրանք հասկացան պատճառը եւ սկսեցին նաեւ այցել աջակցություն։ Դասընթացը հենց այդ աջակցություն տրամադրող կենտրոնն է։ Մենք որպես լրագրողներ առաջին արձագանքողներն ենք, ինչի նկատի ունենք եւ դա ասում ենք։ Եթե երկրաշարժը միահաստված տեղի ունեցել, բոլոր նորմալ մարդիկ, այսպես ասած, փորձում են փախչել իրադարձությունների գիզակետից, եթե երկրաշարժի մասին է խոսքը։ Իսկ լրագրողները հակառակը, շարժվում են դեպի այն, որպեսզի փնտրեն եւ գտնեն մյուտ, կոպիտ ասած, հա։ Այսինքն նորմալ չենք պահում մեզ, կոպիտ ասած, եւ բոլորը փախչում են, իսկ մենք շարժվում ենք դեպի խնդիրը, դեպի խնդիրը, այսինքն առաջին արձագանքողներն ենք այս տեսանկյունից դառնում։ Թե համեմատած այլ մասնագիտությունների հետ մենք լրագրողները չեն մտածում, հոգ չեն տանում իրենց հոգեկան առողջության մասին։ Գիտեմ, հրշեջները,
վերապատրաստվում են, չէ՞, տրավմայի հետ գործ ունենալու ոստիկանները, իրավապահմաններում աշխատող այդ մարդիկ, Facebook-ում աշխատող մարդիկ, ովքեր տարբեր տարատեսակ տրեալների են ենթարկված ամեն օր, պատասխանատու են ընդամենը ինչ-որ բարդ լուսանկարներ հրապարակելու համար եւ այլն, վերապատրաստված են, ամեն օր ինչ-որ բարդ լուսանկարներ են ուսումնասիրում, ինչ-որ խնդրահարույց հաստատում կամ չեն հաստատում, վերապատրաստված են դա անելու, բժիշկները նույնը Դե բժշկի հանդիպել եք, հավանաբար նկատել եք, որ բժիշկները օրինակ շատ զգացմունքներ չեն արտահայտում հիվանդների հետ աշխատելիս։ Հիվանդը մահանում է, բժիշկը կարծես թե շատ սառնասիրտ է, որովհետև վերապատրաստված է զգացմունքներ արտահայտելու, երբ առնչվում է մահվան հետ։ Մենք որպես լրագրող նման վերապատրաստում չունենք։ Հետևաբար, եթե ինչ-որ մեկը մեռնում է, մենք տառապում ենք, որովհետև մենք այդ վերապատրաստումը մասնագիտական պատրաստվածությունը չունենք։ Դարտ ցենտրը փորձում է հենց այս պրոֆեսիոնալ կարողությունները ստեղծել հենց լրագրողների շրջանում, ինչպես որ հրշեջների կամ ոստիկանների կամ բժիշկների շրջանում են դրանք ստեղծվում։ Օգնելով նաև մեզ հասկանալ, թե հոգեկան առողջությունը ինչ նշանակություն կարող է ունենալ լրագրողի համար եւ դրանք են հիմնական խնդիրները փաստացիորեն։ Երբ խոսքը տրավմայի մասին է, մի չափազանց կարևոր հարց, որ պետք է հիշենք, հետևյալն է, եթե մեզանից մի քանիսը զգում ենք, որ տրավմայի ենք ենթարկվել, դա չի նշանակում, որ թույլ ենք դրա համար տրավմայի ենք ենթարկվել կամ այդ պատճառով։ Հիշում եք այդ տեսանյութը ցույց է տալիս տրավմայի ենթարկված մարդկանց մասին։ Բժիշկներից մեկը ասում էր, որ Սերբիայում մասնավորապես եւ նման այլ միջերկրածովյան տարածաշրջանի երկրներում, նաեւ Հայաստանում, վախենում են ասել, որ հոգեկան առողջության խնդիր ունեն կամ խանգարում, որովհետեւ դա տաբու է մեր հասարակություններում։ Ասելով, որ խնդիր ունես, կամ որ վատ ես զգում, կամ որ կարիք ունես հոգեբանի մոտ գնալու օրինակ, դու Դրաբար ինքդ քեզ խարանի ես ենթարկում, ուղերձ ես տալիս քո կարծիքով մնացածին, որ դու թույլ ես։ ԱՄՆ-ում իրավիճակն այդպեսին չէ։ Բոլորը ունեն հոգեբան, ամեն շաբաթ այցելում են հոգեբանի եւ զրուցում հոգեբանի հետ։ Ինչը պետք է հասկանալ տրավմայի մասին, ոչ թե որ մենք թույլ ենք, այլ թե մեր ուղեղն ինչպես է աշխատում։ Այս փոքր հատվածը ու կոչվում է ամիգդալա մեր ուղեղում։ Ուղեղիկի կողքով մտնում ես աջ։ Այդ է այն հատվածն է, որը որ նույնիսկ ամենապրիմիտիվ կենդանիների ուղեղում գոյություն ունի։ Այսինքն էվոլյուցիոն տեսանկյունից շատ ավելի ծեր է, քան մնացած հատվածները մեր ուղեղի։ Մեր ռեֆլեքսներն են այս հատվածում։ Ամիգդալան ինչ է անում։ Ռեֆլեքսակենտրոնը մասնավորապես։ Երբ որ մենք տրավմայի ենք ենթարկվում, այսինքն ինչ-որ տրավմատիկ պատկեր ենք տեսնում ու անցալում, ամիգդալան համապատասխան ազդանշաններ է արձակում։ Երկուսն են դրանք։ Առաջինը փախչել պրոբլեմից, փախչիր այստեղից, երկրորդը սառիր, այսինքն անշարժ մնա, մի շարժվի։ Գիտեք, հավանաբար, այդ տարբեր պատմություններից որ եթե արջ ես տեսնում կամ սառում կանգնում չես շարժում կամ փախչում ես, այսպես ասած, հիմա այդ երկու ազդանշանները ամիգդալան է մեզ ուղարկում եւ այն նաեւ արտացում է որոշ քիմիական նյութեր, որոնք ազդում են մեր ուղեղի վրա ընդհանուր առմամբ։ Եվ բնական է տարբեր մարդիկ տարբեր ձևով են հակազդում։ Ես հիմա մի կատակ նույնիսկ կարող եմ պատմել մի անեկդոտ։ Հայրս ամեն անգամ երբ հորս ասում էի հիվանդ եմ, վատ չեմ զգում, հայրս անջապես գնում էր զուգարան։ Գնացել էր բժշկի, հարցում էր ինչու է դա տեղի ունենում, որովհետև ես ու քույրս նույնիսկ արդեն սկսել էինք ձեռ առնել, կատակել։ Ասում էինք, պապ, ստամոքսից ցավում է, անմիջապես գնում էր զուգարան։ Ու բժիշկը բացատրեց, որ դա կոչվում է այդ արջի հիվանդություն։ Վարքագիծը ձևավորված է պատմականորեն, այսինքն ինչպես է մարդը վարվում, երբ տեսնում է արջ, ցանկանում է, որ փախչի եւ արագ փախչելու համար պետք է դատարկ լինի, այսինքն թեթև լինի ավելի մարմինը, հետեւաբար արտաթորանքի ազդանշանը առաջանում է ստամոքսում այն բանը, երբ վախենալու ինչ-որ բան ես տեսնում, պետք է փախչես արագ, թեթևանում ենք ու փախնում ենք։ Արջի հիվանդություն է կոչվում դա։ Կամ վտանգի սինդրոմ, հիմա բոլոր մարդիկ տարբեր են իհարկե եւ տարբեր են ոչ թե որովհետեւ մենք թույլ ենք կամ որևէ այլ պատճառով, այլ որովհետեւ մեր ուղեղն է այդպես աշխատում։ Что?
But before we start, Մինչև անցնենք առաջ, ես ձեզ կցանկանայի տալ one group, մեկ բաժություն, ինչպես որ երեք ենք արել։ Հիմա բաժանվում ենք խմբերի I will ask you եւ ես ձեզ կխնդրեմ ստանձնել հետեւյալ դերերը։ Պատկերացրեք դուք ձեր թերթում խմբագիր եք, թղթակցին ուղարկում եք ինչ որ մի պատերազմական գործողությունների տարածք, Լեռնային Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղ։ Ճիշտ եմ, չէ, արտասանում։ I would like to ask you, Ես կցանկանայի խմբում անեիք 3 հետևյալ գործողությունը։ Նախ, ոնց ես նախապատրաստում թղթակցիդ մինչև պատերազմական տարածք նրան ուղարկելը, ինչ ես ասում թղթակցիդ, լրագրողիդ։ Երկրորդը, ինչ վարք ես տեղավորում, այսինքն ոնց ես քեզ պահում եւ լրագրողդ այնտեղ է 5 օր Լեռնային Ղարաբաղում է լինելու, ոնց ես կապվելու նրա հետ, ինչ ես անելու որպես խմբագիր եւ վերջինը ինչ ես անելու երբ նա վերադառնա պատերազմական գործողությունների այդ տարածքից փորձեք հիմա խմբագրի դերը ստանձնել եւ այս 3 հարցերին պատասխանելու եք 15 րոպե աշխատում ենք խմբերով բաժանվեք 3 հոգանոց խմբերի համեցեք
Կարծում եմ կարող ենք սկսել արդեն կլսենք նաև բոլորի ելույթները Հասարակության 15 րոպեների ընթացքում կրկնելով առաջադրանքը նշեմ, որ դուք պետք է խաղայիք խմբագրի դերը, ուղարկեիք պատերազմական գործողություններով մի տարած ձեր թղթակիցներից մեկին եւ վերջինս էլ արդեն հավանաբար պետք է բազմաթիվ տրավմատիկ իրադարձություններ լուսաբանել։ Հիմա ինչպես կպատրաստեիք ձեր լրագրողին կամ թղթակցին, ինչ կանեիք այն ժամանակ, երբ նա այնտեղ լիներ եւ ինչպես կվարվեիք, երբ նա վերադառնար։ Միկրոֆոնը պետք մեր։ Առաջին խումբը սկսեք, համեցեք։
First of all, I would discuss, I would present, I would inform him or her where he or she was going. Second, which is most important but unfortunately not considered by most of the editors, is the issue of the uniform, of the badges the journalists should bear on the apparel. Technical issues, communication, access to internet, access to mobile phone connection. Apart from the knowledge of the area, you have to also carry out some psychological work. Tell him that he might be seeing dead bodies and there can be an explosion very close to you. Just a situation, not a situation description, not as a professional, but also like a friend to a friend. Also the safety rules, very important. Once again, at least to remind of the safety rules. A journalist who is going to be covering war needs to have coordinates, meaning who he should be contacting in an emergency, for example. And finally, if I were there, and if I travel to the border, there's one thing I know: I should never compromise my safety. Not for the sake of the work. You should never be doing something that may be a disservice to yourself, an irreversible consequence. And in the end, if everything's fine and the journalist returns, I may simply have a warm, cordial discussion and hear his thoughts and impressions and happenings, and also ask him what he feels like. Maybe he had been afraid, scared of something, maybe something gravely impacted, influenced him. And after such a warm discussion, just a warm tea would do a job. Լավ, իսկ չասացիք այն ընթացքում, երբ նա դեռ այնտեղ է, կապ կհաստատեք, ինչ շփում կլինի, 5 օր նա այնտեղ է լինելու, փաստորեն, 5 օր չեք շփվի, թե 5 օրվա ընթացքում կկապնվեք. Oh, doubtlessly we have to be contacting, calling him several times a day. However, there's one thing I've witnessed, that calls while working may be even disturbing. Based upon the situation, you have to take that into account. You have to agree a time for calling, or you can tell him, don't call me, I will call you, or vice versa. There's also one more thing. If you're non-reachable for 3 hours, I may start doing some other things. A responsible person, Ministry of Defense, for example, or anyone accompanying, or a colleague, if I'm not reachable for the whole day, it's not possible to contact me, and they have to try to find me themselves. Thank you. Շնորհակալություն, շատ լավ. Հաջորդ խումբը. So we had 3 phases. The one was before the travel, deployment. First of all, that person has to have the experience. Has to be one covering military actions, have to be aware of situations. I mean, we should never be sending a culture or sports covering journalist to start covering a war without any training or experience. Despite that, even if the journalist has that knowledge, knows it, you should kind of carry out a briefing, kind of refreshing the memories, telling him the purpose of being deployed to support the war going on or to cover the situation. Because very often journalists take one of the sides, and when something happens to the journalist, a lot of international organizations and media organizations are not able to do anything because apparently evidence comes to assert that this person has taken one of the sides of the conflicting parties. So rights and responsibilities, steps for safety and security. When you cover military actions, you have to find someone, Ministry of Defense or any other person,
who could be the guide, could take him by the hand and show him where he could be recording things, why and what and how, or get him know the situation or the area, because there are cases when they become captivated. It's great also to have the badge showing on the apparel that shows that that person belongs to an international organization, and then you should also agree on frequency of calling the office. It's the second part already. So it doesn't matter whether events happen with a higher frequency. It's important to keep up to the safety because at war, it's hard to receive calls. It's not a soldier, it's a journalist. Respectively, the value is very important. Life is important. So that is why we should agree on a frequency, like once in 2 hours or once an hour. Call and inform that you're fine, or write an SMS, or just tell us where you are, etc. So, in my opinion, we should also, the person that supervises the journalist at place has to also provide the contact information, because if you're calling the journalist and he wouldn't answer, someone else should be kind of coordinating everything there in the field and be on air. And the third, when he comes back, you have to send him to some psychological courses, even if they are very strong spiritually. It doesn't matter. When they see such dismal, ominous pictures, you have to visit a psychologist. Thank you. I guess before you send the journalist to war, you have to find maybe a stronger man, a stronger person who would resist in the most arduous conditions. There was even a question who you would choose, a girl or a woman or a man. I would choose the man, because the man could also become a soldier if necessary and not be a burden for soldiers, at least not disturb them. I would do that choice. So safety rules are very important. You have to explain how he should be behaving in order not to disturb the others, the soldiers, and take care of his own safety naturally, on his own accord. Like, I don't know, a helmet, an armored vest, and some other related requirements. So when he's at place in the field, naturally, calling all the time is wrong, of course. Just agree and ask him to leave the hotspots and find a safer place to make the call. Because if you call the journalist who's in the hotspot, and the enemy may hear the sound of the ringtone and shoot in that direction, for example, is it's even more dangerous. Definitely do not contribute to his safety by doing that. Even on the other hand, you turn him into a target. So when he comes back, of course, you have to hear all the details, make him tell you all of them, and then you can, of course, choose what you should be publishing and what you should not, because there is certain information that may even harm us in terms of our safety, publishers' safety. And not only information, but also people, yes. Lavia Vercina. To the first question on what I would tell the journalist initially, well, first of all, ask him to keep up to the safety rules.
special uniform, helmet, armored vest, not appear in strategically vulnerable areas, let's put it this way, not to get himself exposed to any threats in this respect. The second issue, that you have to be on contact permanently, get to know what happens, and maybe issue or release some new instructions and orders as necessary when the person is already there. And thirdly, when he's back, first of all, you have to be contributing to some conducive environment for him, have a conversation, a warm one, and then invite or advise a psychologist. Լավ, շատ շնորհակալություն։ Դա դետարկիր էին ձեր ասածները, պաստորեն։ Դուք կարելի ասել արդեն գիտեք, թե որն է ճիշտ։ Այսօր առավոտյան կարող եմ ասել, որ այն ամենը ինչ նշեցիք սկզբունքորեն ճիշտ է, բայց ամենակարևորը, ինչպես շատ խմբեր նշեցին, դա անվտանգությունն է։ Ապահովությունն ու անվտանգությունը եւ կյանքն է պետք առաջին հերթին պաշտպանել մարդու առողջությունն ու կյանքը։ Հա, երբ որ ասեցի գիտեք կին թե տղամարդ, ես վերջերս մի համաժողովի մասնակցում ռուսական ինստիտուտի կողմից կազմակերպված, եւ նրանք գիտեք ցանկանում էին օրենք մշակել, նշելով որ միայն տղամարդ լրագրողները կարող են գնալ լուսաբանելու պատերազմական գործողությունները, այսինքն տղամարդ լրագրողներն էին ասում, որ պետք է արգելեն կանանց հասանելիությունը այս տարածքներ, բայց երբեմն կանայք շատ բան կարող են անել, քան տղամարդիկ, որտեղ միգուցե հատուկ մոտեցում կարող են ձևավորել, այսինքն ոչ դեպքերում կին լրագրողները շատ ավելի լավ կարող են դա լուսաբանել։ Եվ ինչ վերաբերում է նրան, թե քանի անգամ պետք է զանգես խմբագրիդ դրսում լինելով, մի անեկդոտ կարող եմ պատմել այդ կապակցությամբ ինձ հետ պատահած։ Մի թղթակից ուղարկեցինք Վիեննա, որ պետք է լուսաբաներ կազմակերպած հանցավորության մի դեպք, ու համաձայնել էինք, որ օրվա ընթացքում մի քանի անգամ պետք է զանգահարենք միմյանց, ու մի օր նա չի զանգում։ Ամբողջ օրվա ընթացքում ոչ մի զանգ չեմ ստացել, ու ես գիտեմ, որ հեռախոսը աշխատում է, WhatsApp-ով անդամ մեսեջներ եմ ուղարկում, դասով որ ստանում եմ մեսեջներս, հետևաբար նաև մարդկոցը դեռ լիցքավորված է, երկրորդ արդեն ճիշտ ասած անհանգստանում էի, զանգահարեցի Վիեննա փրկարար ծառայություն եւ ասացի հավանաբար մեր թղթակիցներից մեկը խնդիրներ ունի եւ այլն։ Խնդրում օգնեք։ Կես ժամ անց լրագրողը զանգարում է շատ ջղայնացած, որովհետեւ նրա բնակարան երկու ոստիկանության, երկու շտապօգնության եւ հրշեջ բրիգադ է գալիս նաեւ, ու շատ ջղայնացած էր, ամեն ինչ լավ էր իհարկե, բայց չէր պատասխանում մեր նամակներին, ու 2000 եվրո ստիպված էինք վճարել ավստրիական փրկարար ծառայությանը, որպես տույժ, որովհետեւ փաստորեն առանց որևէ պատճառի, առանց որևէ խնդրի նրանց անհանգստացրել էինք։ Ասածս ինչն է, երբեմն ուղղակի ջղայնացած են խմբագրի վրա, չեն պատասխանում, այդքան բան, վտանգ չկա։ Դեպի այստեղ էլ պետք է շատ զգույշ լինենք, բայց ինչպես արդեն ասացի, Համենայնդեպս սկսենք սկզբից։ Ինչ է տրավման։ Լրագրության հետ կապված բան ինչպիսին է։ Սահմանումներ տալու փոխարեն ես դες հիմա շատ հակիրճ 2 րոպեանոց հարցազրույց կներկայացնեմ դասընթացի տնօրենի հետ Ավստրալիայի գրասենյակի, եւ նա ձեզ կասի, թե տրավման ինչ է եւ ինչպես այն ազդում լրագրողների վրա։
Այն է, երբ դու սարսափելի տեսարաններ ես տեսնում, այնքան սարսափելի, որ հոգեբանորեն խանգարվում ես զուտ զգացական կայունությունդ խախտվում է, մասնավորապես եթե լուսաբանում ես աղետներ, աղետալի իրադարձություններ եւ գտնվում ես անընդհատ տեղում, տեսնում ես դիակներ, հարցազրույցներ ես անցկացնում ընտանիքի անդամների հետ, զոհերի, սա չափազանց ծայրահեղ ծանր իրավիճակ կարող է քեզ համար լինել։ Տրավման նաև արտահայտվում է օրինակ անքնությամբ, վատ երազներով, պատկերներ են գալիս, ինչ-որ մանրամասներ, անդադ ցանկանում ես խուսափել, չմտածել դրա մասին, մեկուսանում ես երբեմն, արդեն նյարդային ես դառնում, ու միաժամանակ նաև շատ լարված ես, ասենք ինչ-որ կտրուկ ձայնից կարող ես անմիջապես լարվել, այսինքն երբ հետաքննող լրագրողը նման իրավիճակներում է հայտնվում, վստահաբար կյանքի որակը սկսում է վատանալ, բայց վստահ եմ, որ մենք յուրաքանչյուրս նման իրադարձությունների առնչություն ունեցել ենք ինչ-որ պահերի մեր աշխատանքի ընթացքում, ամենադեպս դրանք կարող են երկար չտևել, եթե 4-5 շաբաթ անց այս մտքերը գալիս են, փորձեք դիմել հոգեբանին։ Ես նաև առաջարկում եմ զրուցել մարդկանց հետ, ովքեր սա պարբերաբար անում են, նրանք էլ կարող են լավ խորհուրդներ տալ, եթե սա սկսում է ազդել ձեր առօրյայի, անձնական կյանքի կանայիս մտքերը ագնացող, փորձեք նաև մասնագետի դիմել, տրավմայի հետ աշխատող հոգեբանների, իդեպ տրավման զուտ որպես հոգեբանական խնդիր ամենաթեթևն է, շատ ավելի հեշտ լուծելի է։ Խարանի պետք չէ ենթարկվել սրա արդյունքում, բայց մարդիկ զգում են, որ դա թուլություն է, այսինքն ես թույլ մարդ եմ, որ դիմում եմ օգնության եւ այլն։ Ես ցանկանայի նշել, որ սա նույնն է, ինչ յուրաքանչյուր այլ պրոֆեսիոնալ խանգարում է, նույն բանն է, ինչ սայթակես ու հանկարծ ոտքդ կոտրես, երբ նման տեսողական, լսողական բովանդակությանը անդադ առնչվում ես, ապա բացասական ազդեցությունը անխուսափելի է բոլորի համար։ Պետք է նաև համոզված լինես, որ դու միշտ բոլոր նման մարդկանց պես նույնպես ներազդվելու ես, թեև ի սկզբանե կարող ես կարծել, որ դու այդպիսին չես։ Այսքանը սկզբունքորեն դուք տեսաք, թե ինչ է տրավման, ինչպես է այն կապված լրագրության լրագրողական աշխատանքի հետ։ Իսկ այժմ որոշ օրինակներ։ Հայտնի գործ է Times-ում հրապարակված, որոշել էին մի կնոջ լուսանկար հրապարակել, ով ինքնասպան էր եղել, պատշգամբից, թե պատուհանից թռնելով, եւ լրագրողը շատ լուրջ խանգարում էր ձեռք բերել, խոսքը սեպտեմբերի 11-ի ահաբեկչական հարձակումների մասին է Նյու Յորքում, լրագրողներից մեկը, ով այս հարձակումը լուսաբանում էր, հայտնվել էր այդ վիճակում, ու գտել էին նաև, որ այն լրագրողները, որոնք որ լուսաբանում են հենց նման կերպ ինքնասպանություն գործած մարդկանց դեպքերը, ամենաշատն են ենթարկվում տրավմայի։ Անզուտ ճոպարություններից թռած մարդկանց։ Հիմա երբ Empire State Building-ին նայում եք, Չիկագոյում, տեսնում եք, որ մարդիկ, գիտեք, պատկերացնում եք, չէ, որ մարդիկ ամենավերևը նստած են, բայց չեք պատկերացնում, որ նրանք թռնեն, չէ, պատուհաններից, թեպետ դա չափազանց խաթարող, խանգարող երևույթ է, որպես այդպիսին, ու պետք է գտնել ինքներս մեզ համար, պետք է գտնենք այն, թե ինչն է այդ խանգարումը առաջացնում։ Շատ նաև խոցելի են լուսանկարիչները,
Համեմատած լրագրողների հետ նրանք շատ ավելի խիզախ են այս տեսանկյունից, որովհետև երբ որ տեսախցիկ ես օգտագործում, դու այդ տեսախցիկը դիտում ես որպես վահան, պաշտպանիչ ինչ-որ շերտ, երբ որ մոտենում ես ինչ-որ վտանգավոր տարածքի, ենթադրում ես, որ այդ տեսախցիկը քեզ պաշտպանում, բայց իհարկե դա այդպես չէ, բայց զգացումը այդպիսին է, աշխարհին նայելով տեսախցիկի ապակու միջով մասնավորապես շատ ավելի հեշտ է, բայց երբ որ վերադառնում են գրասենյակ ու արդեն լուսանկարները սկսում են նայել, հասկանում են, թե ինչքան վտանգված է եղել նրանց կյանքը այդ պահերին, հենց այդ պատճառով էլ, որ լուսանկարիչները շատ ավելի վտանգված են, քան լրագրողները, որովհետև նրանք համարում են, որ տեսախցիկը նրանց կպաշտպանի, ավելի մոտ են գալի կոպիտ ասած, հա, վտանգին։ Եվ հետևաբար տրավմայի վերաբերյալ տեղեկատվությունը հավասարապես կարևոր է իհարկե բոլորի համար, բայց լրագրողների եւ լուսանկարիչների համար մասնավորապես։ Երեք օրինակ վերեմ երեք հայտնի լրագրողներին, ովքեր դասընթացի հետ կիսվել են տպավորություններով պատերազմական իրադարձությունները մեկնաբանելուց հետո, Դոն Մակգուլինը ասում էր, որ ես մեղքի զգացումով եմ վերադարձել, եթե չկարողանայի հավասարակշռություն գտնել, հավանաբար կխելագարվեի։ Որովհետև երբ որ պատերազմս լուսաբանում, պատերազմական գործողությունների մեջ ես գտնվում, իրավիճակները փոխվում են, դու տառապանք ես տեսնում ամենուրեք, երբ որ վերադառնում ես գրասենյակ, մարդիկ պարզապես քեզ չեն հասկանում։ Այլ կերպ են մտածում, քո կարծիքով նման փորձ Սերբիայում եղել է, Բելգրադում պատերազմ երբեք չէր եղել մեր երկրում։ Մենք մարդիկ ուղարկեցինք լուսաբանելու, երբ վերադարձան Բելգրադ, ջղայնացած էին մեզ վրա, ասում էին դուք ստեղ ֆրֆռում եք, կոպիտ ասած, իսկ մենք 100 կիլոմետրային կողմ պատերազմի մեջ ենք գտնվում։ Ջղայնացած էին մեզ վրա։ Ասում էին ոնց է դες թույլ տալիս նման վարվելակերպ, պահելաձև, երբ որ հարևանությամբ պատերազմ է տեղի ունենում։ Սա էլ Ջանին Դիջովանին է, ով շատ հայտնի լրագրող է եւ խոսքրգազիներից նրա ամուսինն էր վերադարձել, անքնություն ուներ, անվտանգության զգացումը կորել էր անմիջապես եւ Ջանինը այն մի քանի լրագրողներից մեկն էր, որ որոշել էր միանալ դասընթացին եւ օգնել իր գործընկերներին, ամուսինն էր լրագրող, հիմա Ջանինը շատ ակտիվ է տրավմայի վերաբերյալ լուսաբանման աշխատանքում եւ սա էլ այն է, որ այդ պատկերները մնում են քո գլխում, մտքերում, երազներում եւ սա մասնավորապես ճշմարիտ է հենց օպերատորների եւ լուսանկարիչների համար։ Ես այժմ կցանկանայի ձեզ ցույց տալ տեղեկատվություն այն մասին, թե հետտրավմատիկ ստրեսն ինչ է, այսինքն ինչպես է այն ձևավորվում եւ ինչու այն սովորական տրավմա չէ։ Հետտրավմատիկ ստրեսը երեք հիմնական բնութագրական կողմ ունի, առաջինը դրանք ագրեսիվ հիշողություններն են, այսինքն հիշողությունները, որոնք որ առաջանում են այն պահին, երբ դու չես ցանկանում, որ դրանք առաջանան, հա, այսինքն ռեստորանում նստած քեֆ ես անում, մեկ էլ հանկարծ առաջանում է պատկերը աչքերիդ առաջանում մարդու, ում տեսել ես տարիներ առաջ, ու անդադ առաջանում է ագրեսիվ կերպով։ Այսինքն երբ դա տեղի ունենում, պետք է արդեն դիմես աջակցության կամ մտքերը ագրեսիվ նույնպես կարող են առաջանալ հանկարծ նստած ասում ես հեսա ֆազում թռնեմ պատշգամբից օրինակ նման մտքեր են առաջանում գլխումդ ես 11-րդ հարկում էի ապրում վկայել որ այդ մտքերը կան անդադ կան մտքերը գնա թռի ոնց որ ինտրուզիվ կերպով ագրեսիվ մտքերը առաջանում են անդադ այսինքն փորձում ես խուսափել նաև այլ մարդկանց տեսնելուց չես անկանում կոնտակտի դուրս գալ եւ այլն։ Այս ժամանակ նաև տագնապի զգացում կա շատ ուժեղ։ Ես այժմ կցանկանայի ձեզ ցույց տալ եւս մեկ։ Նյութ, ինչպես ավելի վաղ իդեպ նշեցի, լրագրողների մեծ մասը որ առնչվում են տրավմային,
վկայում են իրավիճակները իրենց կյանքում 80% գրեթե լրագրողների տրավմատիկ իրավիճակները առնչվում են աշխատանքի ընթացքում բարեբախտաբար մեծ մասը ձերբազատվում են այդ մտքերից կամ շարունակում են գործել առանց խնդիրների, բայց լրագրող ես առնվազն մեկ անգամ նման տրավմատիկ իրադարձության կբախվես կյանքիդ ընթացքում այդ պատճառով կարևոր լինել պատրաստված։ Հիմա այդ հակիրճ տեսանյութը 4 լրագրողների մասին, ովքեր սեպտեմբերի 11-ի հարձակումներն էին լուսաբանում եւ հենց առաջին առաջին աղբյուրն էին հանդիսանում, որովհետև տարածքում էին գտնվում, երբ որ ինքնաթիռները սկսեցին արդեն հարվածել աշտարակներին։ Ես քաղաքական լրագրող էի, նախապատրաստվում էինք Նյու Յորք Սիթի առաջային իրադարձությունները լուսաբանել, ժամը 9 էր, խմբագիրը զանգեց, ասաց, որ սարսափելի հարձակում է տեղի ունեցել, շենքեր են հարվածել են ինքնաթիռներ, ես դուրս եկա ու առաջին անգամ այս պատկերը տեսա, առաջին անգամ նման սարսափելի պատկեր, անմիջապես ներազդվեցի, անմիջապես աստվածիմ, սա փաստորեն իրականություն է, դա բացառապես այլ իրավիճակ է, ճգնաժամ, արտակարգ իրավիճակ, անմիջապես իրեղենը վերցրեցի, վազեցի դեպի դուռը եւ հասեցի նստել նաեւ գնացներից մեկը, որը որ պետք է շարժվեր այդ ուղղությամբ, որտեղ պետք է դուրս գայ, բայց տեսա գնացքից էի նայում, տեսնում էի թե ինչպես են այրվում աշտարակները, ես տեղում էի գտնվում եւ մարդիկ հավաքված էին խմբերով, շատ ցնցող իրավիճակ էր, շատ բարդ էր որևէ գործ անել է նման իրավիճակում, նստեցի տաքսին, ասացի ես լրագրող եմ, անմիջապես քշեք դեպի համաշխարհային առևտրի կենտրոններ, Բրոդվեյ անցանք, թեքվեցինք դեպի առևտրի կենտրոններ եւ ես արդեն ռադիոյով լսում էի, որ թղթակիցներից մեկը արդեն հեռարձակում էր կազմակերպել ու հանկարծ սկսեց գոռալ թղթակիցը, ասաց վայ ընկնում է աստվածիմ, փլվում էր շենքը, ես միկրոֆոնը չի հավատում, միկրոֆոնը միացրած, փաստորեն շարունակում էի խոսել եւ փախչում էի։ Շատ ուժեղ աղմուկ էր լսվում ու շրջվեցի ուղղակի, հետևում էի կանգնած ու իսկապես վախեցա, շենքը փաստորեն փլվում էր ինձ վրա։ Կարծում եմ հասկանալու համար վտանգը, որը սպառնում է լրագրողի նման իրավիճակում, պետք է վերապրես ու վերլուծես հետո, վերլուծես անընդհատ, հասկանաս թե ի սկզբանե դու այս ընտրությունն արել ես, թե ոչ, դու պատրաստ էիր, երբ որ համաձայնում էիր, որ կդառնաս լրագրող։ Ես պատրաստ էի լուսաբանել, պատրաստ էի ամբողջ աշխարհին այդ մասին պատմել, այսինքն վստահ էի, որ պետք է պատմեմ, շատ քիչ ժամանակ էր եւ ես հասկանում էի, որ ընտանիքի ինձ մասին մտածելու ժամանակ չունեմ, պետք է առաջին հերթին լուսաբանեմ, այդ զգացական արժեքն էլ իհարկե շատ մեծ էր, ինչը իրական զգացմունքներից շատ հեռու մի երևույթ էր, այլ զգացմունքներ, երբ որ մարդիկ անկարծեցին հարցնել, ինչու եք լուսանկարում, ես արագ պատասխանեցի, ասացի մենք պետք է հիշենք սա, չենք կարող մոռանալ, եւ որևէ մեկ այլևս հարց չէր տալիս։ Պետք է շատ զգույշ լինես, թե ինչ տեսանյութ ես հրապարակում, օգտագործում, շատ զգույշ, պետք է լինես, երբ ինչ-որ բան ասում ես, որովհետև բազմաթիվ
կեղծ աղբյուր չունեցող անհիմն տվյալներ գոյություն ունեն եթերում։ Ես 13 տարի արդեն զբաղվում եմ այս գործով, այն պայծ, երբ առաջին լուսանկարն եմ արել թվող շենքի, քանի որ մեծ քանակի լրագրողներ ներգրաված էին եւ խորությունը տեղեկատվության ու մասնագիտությունը որպես այդպեսին ծավալ ուներ, վստահ եմ, որ միևնույնն է մենք չենք կարողացել ամբողջը լուսաբանել ու հրապարակել։ Շատ լավ։ Ընդհանրապես 5 րոպե ժամանակ խլեմ ձեզանից, շատ արագ անցնելով մի շարք հարցեր, որոնք արդեն առավոտյան քննարկեցինք, պարզապես ամփոփելու համար։ Ինչպես արդեն նշեցի, բազմաթիվ լրագրողներ իրենց մասնագիտական կյանքի ընթացքում հանդիպում են տրավմատիկ փորձառության, բայց սա որևէ հետևանք չի թողում իրենց կյանքում բարեբախտաբար։ Եվ եթե նույնիսկ տրավմա է ենթարկվել, ամաչելով բան չկա, չի նշանակում, որ դուք թույլ եք։ Սա ընդհանրապես նշանակում է, որ ձեր ուղեղը մի քիչ այլ տեսակ է, քիմիական նյութերը ուղարկում ուղեղի մյուս մասերին, ազդակների տեսքով, ինչպես նախորդ վիդեոյում տեսաք, տրավման ամենահեշտ լուծվող հոգեբանական խնդիրներից մեկն է, կան բազմաթիվ մեթոդներ եւ մեթոդներից մեկը այդ առավոտյան տեսակը։ Բրոնյան շարժումը, հա, այդ որ անընդհատ տպաստում եք ստեղ այնտեղ։ Ինչ կարող է տրավման անել, եթե ինչ կարող է տրավման անել, կարող է դեպրեսիայի հասցնել, կարող է մեղքի զգացում առաջացնել ձեր մեջ, կարող եք սկսել խմել, ուռել, ծակվել, կարող են նաև սեռական խառնում, կապեր առաջանան եւ այլն եւ այլն։ Անկապ ծանոթություններ սկսեք, բայց ինչքան ավելի վաղ եք սկսում տրավմայով զբաղվել, այնքան ավելի լավ է։ Նայեք, տրավմա կրած ազգերը սովորաբար շատ ավելի հաջողության են հասնում, քան տրավմա չկրած ազգերը։ Հայերին նայեք, հրեաներին նայեք, մեզ էլ նայեք սերբերիս։ Տրավմա կրած ազգեր ենք, ողբերգություն ենք ունեցել մեր կյանքում, տառապանքի միջով ենք անցել եւ հիմա դրա համար կարող ենք գնալ շատ ավելի առաջ ու վերև։ Այսինքն տրավմայից հետո մարդ մենակ վերև է գնում, տրավմատիկ աճ է կոչվում սա զարգացում։ Շվեյցարիան ծանրացուցիչ երկիր, մի հատ կոմպոզիտորի կամ գիտնականի անուն տվեք այդ երկրից, այնքան ջանջալ ու տխուր երկիր է, որ ոչ մեկ չի զբաղվում ոչ մի բանով։ Տրավմա չկա այդ երկրում։ Luxembourg is even worst case scenario. Or Norway, yeah. Բայց Նորվեգիան գոնե գրի գտվել, լավ, այտենց մի արեք։ Մունք ատվել։ Շվեյցարիան չի տվել։ Մենք օրինակ մերձավոր արևելքի կրիզից հետո, ճգնաժամից հետո ունեցանք բազմաթիվ Սիրիայից փախստականներ, մարդիկ եկան, համալսարան ավարտեցին, բիզնես դրեցին, որովհետև ցանկանում են կյանքի իրենց այդ էջը փակել, որը որ տրավմատիկ էր, առաջ շարժվեին։ Հայերին նայեք, ցեղասպանությունից հետո դրական բաներ են եղել, զարգացումներ են եղել, ցեղասպանությունից հետո մարդիկ ուզեցել են մոռանալ ու առաջ գնալ։ Ասացի, լրագրողները առաջին արձագանքողներն են, եւ որպես լրագրողներ մենք սովորաբար ոչ թե փախնում ենք խնդրից, այլ մտնում ենք խնդրի մեջ։ Սպանություն, չգիտեմ, ահաբեկչություն, երեխաների հանդեպ բռնություն եւ այլն, բոլոր առաջի գծերում մենք ենք, ոստիկանության ու հրշեջի հետ միասին։ Ովքեր են ռիսկի տակ։ Առաջին հերթին օպերատորները եւ լրագրողները, որոնք անմիջական տեղում են աշխատում, հետո մյուսները, որոնք օգնում են մեզ, այսինքն մյուս օպերատորներն են, չգիտեմ, մոնտաժնիկներն են, խմբագիրներն են, որոնք որ հետո նայում են բոլոր կադրերը, նրանք իրեն ունենում խնդիրներ, հետո գալիս են արդեն գլխավոր խմբագիր, ձեր ընտանիքի անդամները, որովհետև դուք ստիպված նրանց հետ կիսվում եք, այդ ամեն ինչով իրենք դրա մի մաս են դառնում, վերջում ատեն ընթերցողը կամ դիտողը, լսարանը։ Սրանք հուշող բաներ են, որոնք որ ես սովորաբար կարծում եմ լրագրողները։ Առաջինը, ձեր չափը իմացեք, սահմանը իմացեք, ասեք խմբագիր, այս չեմ կարող անել կամ չեմ ուզում անել, առանց վախենալու։
բաց եւ անկեղծ եղեք։ Չեմ կարող անել սա, որովհետեւ ունեմ խնդիր։ Եթե թաքցնում ես խնդիրը, կարող ես ավելի մեծ խնդիրներ ունենալ։ Երկու շաբաթ առաջ ունեի մեր երիտասարդ լրագրողների կապած մի խնդիր։ Մի փոքր պատմվածք էր գրում քաղաքների կողմ տեղի ունեցած սկանդալներից մեկի մասին գրագույնություն եղած։ Գնաց այնտեղ քաղաքը որպես մի քանի մարդու հետ հանդիպեր եւ ինքը անընդհատ հրաժարվում էր այդ քաղաք գնալ եւ այնտեղ հարցազրույց անցկացնել, չէի հասկանում, այնտեղ քրեական ոչ մի բան չկար։ Հետո մի առավոտ հրավիրեցին գրասենյակ, մարդը անկեղծ եկավ ասաց, որ չեմ ուզում գնալ այդ քաղաք, որտեղ եղբայրս ապրում են այնտեղ, ծնողները բաժանված են, եղբայրը ապրում է հոր հետ այնտեղ, ինքը ապրում է մոր հետ ուրիշ տեղ։ Եղբորները բավական երկար ժամանակ չի տեսել։ Այդ մեծ աղջիկը չէր ուզում գնալ այդ քաղաք, որ հանկարծ պատահաբար եղբորը չտեսնի։ Հանկարծ փողոցում դեմադեմ դուրս չգան։ Բայց մեր այդ անկեղծ չէր, ես չգիտեի, թե ինչի չէր ուզում գնալ, ինչ էր այդքան երկար հրաժարվում։ Մտածում եմ ծուլանում է։ Ես անդոց տիպ մեջ չէ, պետք է գնաս, հենց ասեց ինչն է խնդիրը, միանգամից բնականաբար ամեն ինչ փոխվեց։ Բնականաբար չուղարկեցի իրեն։ Իրականում մի քանիերով ստիպված եղա ուղարկել նույնիսկ հանգստանալու, որտեղ բավական երկար ժամանակ չէր տեսել ոչ եղբորը, ոչ հորը։ Իմացեք ձեր սահմանները, եթե խնդիրներ կա, ասեք ձեր խմբագրին։ Դադար վերցրեք։ Գտեք մարդու, ով լավ լսող է։ Երբ որ գնում եք հոգեբանի մոտ, հոգեբանը սկսում է պատմել քո պատմությունը, հոգեբանի դերը կային մնալու, որ ձեր պատմությունը պատմում եք ուրիշ հոգեբան է, սա կոչվում է այսպես դեբրիֆինգ։ Ձեր ասած չեպազրույցի չխառնեք, այս ուրիշ դեբրիֆինգ է։ Այսինքն, նայեք, երբ որ դուք հավաքում եք ուրիշի պատմությունները, դուք դառնում եք կոնտեյներ, որտեղ այդ ամենը կուտակում է։ Ահա, գալիս է, որ կոնտեյները դադարեցես լվանած մաքրած, եթե չեք խոսում, չեք բացվում, այդ կոնտեյները լցվում է, դառնում է սանիտետիկի կոնտեյներ մոտավորապես, մի քանի ամիս չմաքրած, լուրջ։ Դրա համար ժամանակ առ ժամանակ դաժե հոգեբանի համար անհրաժեշտ է ունենալ մեկ այլ հոգեբան, որի մոտ ինքը պիտի կիսվի։ Սա կոչվում է դեբրիֆինգը հենց։ Իրենք ունենում են կանոնավոր հանդիպումներ, իդեպ հոգեբանները ասում են, դուք ինչ-որ տրավմատիկ բան եք պատմել, ես պատմում իմ գործընկեր հոգեբանին, որ ես էլ ազատվեմ այդ հիշողությունից, այդ մաքրելով իմ պահուստը, այսպես ասած։ Լրագրողները չափից ավելի հպարտ են ասում, ես իմ պրոբլեմների մասին չեմ խոսում ոչ մեկի հետ։ Գտեք մեկին, ում հետ կարող եք կիսվել։ Բելգրադում մի քանի վերապատրաստումից հետո մենք որոշեցինք, որ յուրաքանչյուր ուրբաթ երեկո հավաքվելու ենք իրար հետ, մի բաժակ բան ենք խմելու, իրար հետ կիսվելու ենք, թե նախորդ շաբաթվա ընթացքում ինչի հետ ենք առնչվել։ Անեկդոտ կպատմենք, տրավմատիկ իրավիճակների մասին կպատմենք կամ ինչ, սա մեծ օգնում է։ Հատկապես այն լրագրողներին, ովքեր որ անմիջականորեն աշխատում են հանցագործության վայրում։ Փորձեք գտնել ինչ-որ մի խոբի, վազեք, կինո նայեք, գիրք կարդացեք, հանդիպում եք, ասենք երիտասարդ լրագրողի հանդիպել եք։ Կինը շիզոֆրենիկ էր մասին պատմություններ գրում։ Իդեպ ասեմ, չգիտեմ, գիտեք թե չէ, բայց շիզոֆրենիան կարող է վարակիչ լինել։ Ոչ թե բարոյ իմաստով ինֆեկցիա անցկացնի, բայց եթե դուք շատ զգայուն եք, դուք կարող եք ինքներդ շիզոֆրենիկ դառնալ, շիզոֆրենիկի հետ աշխատել։ Լրագրողը, երիտասարդը դարձել է շիզոֆրենիկ։ Պատմում էր Բելգրադի շուրջ գետով պտտվող դիակների մասին, ինքնից սկսել էր հավատալ դրան։ Չգիտեր ինչ անել։ Գնացի հոգեբանի, հոգեբուժի մոտ նույնիսկ այս դեպքում խոսեցի հոգեբուժի հետ։ Հոգեբուժը ինձ ասեց, այդ լրագրողին ուղղակի մոտս։ Ինչ է արել գիտեք, հոգեբուժը դրա հետ։ Ամեն ինչ որ ասել ես ճիշտ է, այո, հենց դիակներն են, դանոբով պտտվում Բելգրադի շուրջը։ Հենց ասել, տենց բան չկա, կփակվեն։ Դե եթե ինչ-որ մեկը ձեզ ասել է, որ տենց բան կա, ուրեմն կա։ Ճիշտ է ասել։ Տեղից է սկսում։ Առանց նույնիսկ մի քայլ առաջ գնալ։ Այստեղ ոչ միայն գետով են լողում, մեր կողքներն են, 4 կողմերից են դիակներ։
Միանգամից սկսում են դրան էլ հավատալ, որովհետև բժիշկն է ասել արդեն։ Ահա, սա 4 կողմերից դիակներ են, հա։ Հետո սկսում ես կամած բացել։ Վարժություն, գնում էր 2 ժամ, ասենք, սպորտզալում, 2 ժամ պարապում էր, գնում էր անտառում զբոսնում էր, այսինքն ռեժիմ էր գրել իր համար, որպեսզի ուղեղը մաքրվի։ Քայլել, պարապել մի քանի օր, անց տղանդրին խելքի եկավ։ Զուտ ֆիզիկական վարության շնորհիվ։ Սկզբից ստրեսի մեջ էր, հետո սկսեց քայլել վարժություն, ուշքի եկավ։ Հիշեք մեթոդը։ Լուսանկարիչների մասին ասացի, որ ֆոտոապարատը կամ կամերան դրանք պաշտպանիչ միջոց չեն։ Առավոտյան վարժություն արեցինք, դուք արդեն տեսաք, բոլորը տաղանդավոր կարակ խմբագիր ունեք, այսինքն կառավարեք հարցերը։ Ըստ էության սրանք հիմնական բաներ են։ Վերջում ասեմ, թե որոնք են նախազգուշացնող նշանները։ Եթե տեսնում եք ինչ-որ մեկին բնավորությունը փոխվում է, ուշադրեք։ Ունենք օրինակ մի երիտասարդ լրագրող, որ նյուզրումում զբաղվում էր հենց քրեական պատմություններով, հետո զգացի, որ իր բարգիտը փոխվում է, սկսել էր կայֆ ստանալ ողբերգությունից։ Հաճույք է ստանում ուրիշի ողբերգությունից։ Այսինքն մարդը սպանվում է։ Իդովը դա չի լազում, դեպրեսիայի առաջին համար։ Եթե 5 մարդ ողբերգություն, իր համար արդեն դա պատմություն է, այդ պետք է լուսաբանել։ Այսինքն տեսնում եք, չէ՞, նորմալ մարդը ոնց է, որ մեկի սպանության մասին ասած արդեն խնդիր է համար։ Դրա համար տեղափոխեցի մշակույթ լուսաբանելու, էլ բան չէ լուսաբանում քրեական պատմությունն է։ Didn't she become a serial killer? Չէ, բախտները չբերեց, չի դառը։ Հա, բայց լուրջ խնդիր էր մոտ առաջացա արդեն, էլի։ Եթե տեսնում եք, որ ինչ-որ մեկը արտասու, որ ագրեսիվ է առանց որևէ պատճառների, նշանը որ տրավմատիկ սինդրոմ է տանում։ Եթե ինչ-որ մեկը մեկուսանում է, կամ սկսում է խոսել ինքնասպանության մասին, սուիցիդալ բաների մասին խոսում, կամ սկսում է օգտագործել թմրամիջոցներ եւ ոգելից խմիչք, նկատի առեք դա, խոսեք հետո, որտեղ ձեր գործընկերը կարող է տրավմատանոց լինել։ Առավոտյան համար այսքան բաներ նախատեսած, հիմա ճաշի ընդմիջում հետո խոսեմ ճաշից հետո, թե ես ոնց էի ինքս հետաքննություն անցկացնում, ինչպես էթիկական այլընտրանքների առջև էի կանգնած, դիլեմաների առջև եւ ոնց եմ աշխատել հեռուստատեսությունում եւ ոնց եմ աշխատել ընդհանրապես որպես հեռուստա լրագրող հետաքննող։ Միլորադ դուք մեզ այնքան բան պատմեցիք այս խնդիրների մասին, որոնք ժուրնալիստները կարող են ունել, բայց ինչ ասենք այն ժուրնալիստների մասին, որոնք չեն ունեցել ու կյանքում էլ չեն ունենա այդպես խնդիրներ։ Ուրեմն ժուրնալիստ չի։ Այսինքն նորմալ է, որ այդքան զգայուն չես։ Լրագրողների հետ խնդիրներից մեկը այն լրագրողների, որոնք որ տրավմա են վերապրել, հենց այն է, որ իրենք ուրանում են այդ տրավման, շղթում են, որ իրենք ունեն այդպես խնդիր։ Մինչև ձեզ ռուս լրագրողների հետ էի աշխատում, ես նույն սեմինարը ծրագրով։ Քննարկում իրենց այդ, որում լավագույն լրագրողներից մեկի հետ էի քննարկում, ասում տղամարդը ասաց, գիտես, տրավման կին լրագրողների համար, տղամարդ լրագրողները այդպես բաներ չեն ունենում։ Ասում դա որ տնած մեծ թվով դիակներ ինչ պետք է անես։ Գնաս տեմ մի բաժակ չայ կխմեմ։ Կմոռանամ ամեն ինչ։ Բայց հիմա խնդիրն ինչ է, կոնտեյները հիշում եք։ Կոնտեյները ինքնապաշտպանության մեխանիզմ է։ Եթե տեսնում ես դիակ, տեսնում ես ողբերգություն, դա ուզես չուզես քովերը ազդում է, միգուցե դու այդ ազդեցությունը դեռ չես գիտակցում։ Երբ որ այդտենց պատմությունների թիվը մեծանում է, կարող է 10 տարի հետո դուք տեսնես սիմպտոմները։ Որտեղ այդ ախտանիշները կարող են կուտակվել, մի տեղից տրաքել։ Հիմա կարող է խնդիր չունես, չզգաս, բայց հետո կարող է դանդաղ աստիճանաբար կուտակվի ու գմփա։ Միացրու էլի։ Ճանճատել էին։ Միացածը։
As an investigative journalist, I'm interested in your experience with closed facilities. Are you going to talk about the practical experiences that you had in prisons, mental hospitals? You yourself, are you going to share your experience with working in, let's say, prisons, in penitentiaries, in other closed facilities or not? Yes, I will talk about it this afternoon. Այսօր կեսօրից հետո խոսելու եմ դրա մասին, կեսօրից հետո ունեցել եմ ՔԿՀ-ների հետ, ունեցել եմ այդ փորձը նաև հոգեկան առողջության կենտրոններում գտնվողների հետ եւ նաև երեք ներկայացեցի մի փոքր հատված վավերագրական ֆիլմի ձևով, դուք ուշադրություն չեք դարձել ինչպես եմ աշխատել հետաքննություն իրականացնելու համար, ինչ հիմքերով եմ առաջնորդվել եւ ինչ մնացած կխոսենք կեսօրից հետո դրա մասին. Все. Just one thing related to this traumas. I'm covering basically criminal stories, including, I don't know, traffic accidents, murder cases in my region. So if you do not sustain any trauma, then you're not a human being. I'm in this field for the last 8 years, and there is no single case that I have not covered in this 8 years. I'm myself a cold-blooded person. I go to a crime scene, I know that this is my job that I have to do, but there are two things that I cannot actually take a shot. First of all, any case related to children, I may go there, but I will not be able to take pictures or anything related to that. If there is a child involved, even hearing about the story takes me several days to recover. And recently we had a case when a child fell from 500-meter height in Stepanovan. So he fell down the gorge, taking selfie. And I was negatively impressed. So when you go there, you have to know for yourself, can you look at that scene from 1 meter distance? Sometimes our adrenaline goes too high, we want to take the best shot, to have the best picture, but then you do that and then go home and you realize that it has so much affected you that it didn't worth that. Մի անգամ այն ճիշտ է։ One more. Չի լսում։ There is one more person. Just a brief question. During my journalist career, I had 2 cases where I sustained serious trauma. I actually was suffering from insomnia for 2 weeks. There were no outward signs. One case was related, by the way, to war. The other one to riots and mass demonstrations. Then I realized that when they use, let's say, tear gas or sound grenades, I was missing the spot for several minutes. I should have been at the center of this event. I was missing that because I had a worse trauma that I suffered in another place. And I realized that I am falling behind of the most important developments. Can I overcome this? Can I actually go through a treatment in order not to be late to the most important events? Yes. As I said, trauma. Ինչպես ասեցի, տրավմայից հետո վերականգնվելը շատ հեշտ է։ Առավոտվանից տեղ չէիք դուք։ No, she was not. No. Because I explained one. Առավոտյան սկզբում բացատրեցի հենց մեթոդներից մեկը, որը որ բժիշկները օգտագործում են, կոչվում է աչքերի արագ շարժման մեթոդ։ Աչքերի շարժը, հետո ցույց կտամ ինչ անում։ Երբ որ աչքերը արագ շարժում ես աջ ու ձախ առանց գլուխը շարժելու կամ ասենք որևէ շարժում ես անում աչքի ձախ ռիթմիկ, այն տրավման, որը որ ուղղակի մի կողմը կուտակված է, սերոտոնինով ծածկվում է
Այսինքն ուղեղը սկսում է արտադրել քիմիական նյութ, սերոտոնին, որը փակում է, բլոկ է անում դա։ Շատ արդյունավետ միջոց է տրավմա ունեցած անձանց բուժման ժամանակ։ Կարող եք նույնիսկ ինտերնետում գտնեք, YouTube-ում գտնեք վիդեո է, որը որ ցույց է տալիս, թե աչքերը ոնց է շարժում կամ ասենք կետերն են շարժում, դուք ինքներդ հետևեք դրան։ Շատ հեշտ թերապիայի ձև է, որը որ օգնում է հենց հաղթահարել տրավման։ Այդ տիպի տրավմաները, կարիք չկա նույնիսկ խոսելու դրա մասին։ Պարզապես մեխանիկական շարժում անելով ուղեղի այն հատվածը, որը որ տրավման պահել է իր մեջ, կարծես ծածկվում է քիմիական նյութով, փակում է դա։ Բանը անում է, սվաղում է։